Ոնց կարող է համաձայն լինում, ինչ է։ Էն ինչ մարդ ա, որ նրան հավատանք։ Աջակցում եք վեհափառին։ Անպայման։ Կարևորը ինքը մեր վեհափառն է, վերջ։ Ինչ արի, չարի, անում է, ինչ պիտի անի, բերի փող տա ապրեն, դու ոնց կլինի տենց։ Փաշինյանի նպատակը ո՞րն է։ Քանդի Հայաստանը։ Առանց հավատքի պետություն չկա, առանց պետության եկեղեցի չկա, ցավը տոնեմ։ Ծանոթ լինելով արտասահմանի իմ երեխեքի պատմածից, ես լավ գիտեմ, թե ինչ է կատարում դրսում։ Նրանք ավելի շատ հակահայկական բաներ են անում, իրանց բիզնեսներն են վարում։ Եթե գիտի, ենթադրենք, ես գործակալ եմ, որ դուս գիտի, ուրեմն ինքն էլ է գործակալ։ Լավ չեմ ընդունում, մեր եկեղեցին պետք է մնա մեր եկեղեցի։ Եղավ, բարեկամ։ Վեհափառի կողքին եք։ Վեհափառի կողքին է, մեր եկեղեցու կողքին եմ, առաջինը մեր եկեղեցու կողքին եմ, նոր հետո վեհափառի եւ մյուսների։ Վեհափառին իրավունք ինքը ունի որ անի։ Ես թվում է ոչ։ Աջակցում եք վեհափառին։ Հա դե բա մեր Էջմիածինը ինչ պիտի անենք։ Կներեք, շտապում եմ։ Վեհափառին աջակցում եք։ Միանշանակ։ Ես Նիկոլ Փաշինյանի հետ լիովին համաձայն եմ, ինքը ոնց ասի, այնպես էլ թող լինի։ Միշտ էլ եկեղեցին կարևոր դերակատարություն ունի, հատկապես մեր քրիստոնյաների համար։ Ես աջակցում եմ մեր եկեղեցուն, իսկ ով ղեկավարում է եկեղեցին, ուստի եւ աջակցում ենք նաեւ նրան։ Ով կլինի, կապ չունի, ընդդիմադիր ենք թե դիմադիր, ով եթե ինչ որ մեկը ղեկավարում է մեր երկիրը, ուստի նաեւ աջակցում ենք նաեւ նրան։ Ամա ինչ եկեղեցի, ինչ կաթողիկոս, սա կաթողիկոս, հա։ Եկեք ես չխոսեմ, ես եկեղեցուն եմ աջակցում։ Եկեղեցին ինձ համար իմ հավատքն է, իմ էությունն է, իմ ամեն ինչն է, անձանց ես չեմ աջակցում։ Ես ճիշտ ասած եկեղեցու հետ այնպես շփում չունեմ, բայց դե էլի մեր վեհափառն է, էլի ինչ ասեմ։ Թող ինքը հեռանա։ Ինքը հեռանով բռնենք իրանից։ Եկեղեցի մնում է եկեղեցի։ Ինքը վանքի հետ գործ չունի։ Вообще ընդհանրապես։ Вообще ինքը գործ չունի։ Թող քիթը չկոխի ամենտեղ։ Եթե իրա գործով զբաղվի։